Տիկին Ղազարյան, Տիկին Անդրեասյան, եզրափակի ջերույթի կարիք տեսնում եք։ Հարգելի գործընկերներ, արդյունք քննարկումն ավարտվեց, մինչև քվեարկություններին անցնելը առաջարկում եմ ողջունել Երևանի Չեխովի անվան 55 հիմնական դպրոցի աշակերտներին և ուսուցիչներին, որոնք այսօր այցելել են։ Խնդրում եմ ուշադրություն այժմ անցնում ենք քվեարկություններին։ Հարգելի գործընկերներ, քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Սիսակ Գաբրիելյանի և Թագուհի Ղազարյանի կողմից ներկայացված կինեմատոգրաֆիայի մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 56, դեմ 5, ձեռնպահ 24 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված սնանկության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 57, դեմ 0, ձեռնպահ 30 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված հրդեհային անվտանգության մասին օրենքում փոփոխություն և լրացում կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 57, դեմ 0, ձեռնպահ 30 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված առևտրային արբիտրաժի մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության օրենսգրքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 57, դեմ 0, ձեռնպահ 30 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված հանրային ծառայության մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 58, դեմ 0, ձեռնպահ 30 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Պարոն Քոչյանի ձայնն էլ հաշվարկեք։ Կողմ 81, դեմ 0, ձեռնպահ 5 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված գործունեության իրականացման մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և պետական տուրքի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 59, պարոն Խաչատրյանի ձայնն էլ հաշված, ձեռնպահ 30 որոշումն ընդունվել է, դեմ 0։
Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման եւ փորձաքննության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 59-0 ձեռնպահ 30 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված հանրային առողջապահության ոլորտում սանիտարահամաճարակաբանական բնույթի արտակարգ իրավիճակների կանխարգելման և արձագանքման նպատակով անկախ պետությունների համագործակցության մասնակից պետությունների համագործակցության մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Վարման կարգով Արծիկ Մինասյան։ Նկատի առնելով, որ այս համաձայնագրի վերաբերյալ երեք նաև հնչեց հարցադրում, որի պատասխանը այդպես էլ չտրվեց, հիշեցնեմ, հարցադրումը հետևյալն էր. Հայաստանի Հանրապետությունը վերապահումով է միանում այս համաձայնագրին, վերապահման տեքստը սակայն ոչ միայն քննարկման առարկա չի դարձել սահմանադրական դատարանում, սահմանադրական դատարանի որոշման մեջ բացակայում է դրա վերաբերյալ որևէ անդրադարձ, նաև բացակայում է կառավարության անպատասխան որոշմամբ հաստատված տեքստում։ Ըստ էության, այս իրավական անորոշությունը բերում է նաև նրան, որ տեքստի ձևակերպումների վերաբերյալ մենք չունենք իրավասու ASEAN-ի տեսակետը։ Հետևաբար մեր խմբակցությունը, Հայաստան խմբակցությունը չի մասնակցում այս հարցի քվեարկությանը։ Պարոն Մինասյան, իսկ անժողովում այս հարցը քննարկել եք, խնդրում եմ միացնել պարոն Մինասյանի։ Չենք քննարկել, այստեղ է բարձրացվել հարցը, երեք, հանձնաժողովում էլ է ներողություն քննարկվել, Տիկին Կյուրեղյանը հարցադրումը ներկայացրել է, բայց ստենց էլ, եթե չեմ սխալվում, Տիկին Անուշյանն էր հիմնական զեկուցողը, ասել էր, որ ճշտի կասի ու այդպես էլ որևէ ինֆորմացիա մենք չենք ստացել։ Հագերի գործընկերներ, քվեարկության է դրվում արդեն ներկայացված օրենքի նախագիծը, քվեարկություն։ Կողմ 64-0 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության և Եվրասիական զարգացման բանկի միջև Հյուսիս-Հարավ ավտոճանապարհային միջանցքի շինարարության 4-րդ տրանշի նախագծի ֆինանսավորման համար կայունացման և զարգացման Եվրասիական հիմնադրամի միջոցներից ներդրումային վարկի տրամադրման մասին համաձայնագրի 4 լրացուցիչ համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն։ Պարոն Ղալումյանի ձայնն էլ հաշվեք, 59 կոմ դեմ 6 ձեռնպահ 24 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողությունների հանգամանքների ուսումնասիրման նպատակով ստեղծված քննիչ հանձնաժողովի գործունեության ժամկետը երկարաձգելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը։ Քվեարկություն։ Կողմ 59-29 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված նախադպրոցական կրթության մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին և նախադպրոցական կրթության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին 2020 թվականի մայիսի 6-ի 267-ն օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։
Կոմ 59 դեմ 0 ծերունպահ 31 որոշումն ընդունվել է։ Ագելի գործընկերներ, հաջորդ հարցը համանդրական օրենք է ներառում, ուստի նախագծերի փաթեթը պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով պիտի ընդունվի։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք համանդրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, համանդրական օրենքում փոփոխություն կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ Ալեն Սիմոնյանը, Ռուբեն Ռուբինյանը, Հայկ Կոնջուրյանը, Վլադիմիր Վարդանյանը, Կարեն Համբարձումյանը, Ռուստամ Բաքոյանը, Բաբկեն Թունյանը, Հայկ Ծիրունյանը, Եվրոպ Պապոյանը եւ Արուսյակ Մանավազյանը գրավոր կոմ կվեներ են թողել մեզ մոտ, թվով 10 պատգամավորներ։ Այսպիսով քվեարկություն։ Երիկնաս Տիգրանյանի ձայնը նույնպես ներառեք։ Կողմ 69 դեմ 5 ծերունպահ 26 որոշումն ընդունվել է։ Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 59 դեմ 0 ծերունպահ 31 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված գիտական եւ գիտատեխնիկական գործունեության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքի նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 60 դեմ 30 ծերունպահ 1 որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, այս փուլում քվեարկությունները ավարտվեցին։ Այժմ անցնում ենք մեր օրակարգային հաջորդ հարցի քննարկմանը։